Հունիսի 7-ին ժամը 11-ի սահմաններում ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի 5-րդ դասակի կարգախմբերից մեկը Կոմիտասի պողոտայում ծառայություն իրականացնելիս նկատել է Hyundai Sonata Magnish-ի ավտոմեքենա, որի դիմապակին թաղանթապատ է եղել։ Ճանապարհային ոստիկանները կանգնեցրել են հիշալ ավտոմեքենան և վարորդին առաջարկել տեղում վերացնել իրավախախտումը՝ պոկելով դիմապակու թաղանթը։ 29-ամյա վարորդը հրաժարվել է վերացնել իրավախախտումը և վիճել է ճանապարհային ոստիկանների հետ, քաշքշելով նրանց։ Ճանապարհային ոստիկանները վարորդին բերման են ենթարկել ոստիկանության արաբգիրի բաժին, մեքենան էլ տեղափոխել բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Դեպքի արդիվ նյութեր են նախապատրաստվում։